Մենք շարունակում ենք ձեզ ներկայացնել օրվա ամենահետաքրքիր, ամենադիտված ու քննարկված թոփ թեմաները։ Կենտրոնի եթերում անցու դարձի ժամն է։ Բարի երեկո։ Առաջին եմի տեղեկություններով Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները առավոտյան բերման են ենթարկել Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանի 4 եղբայրներին՝ Մուրադ, Զարզան, Սահակ և Լիովա Առաքելյաններին։ Նույն այդ տեղեկություններով առավոտյան ԱԱՀ աշխատակիցները գործողություններ են կատարել նրանց բնակարաններում։ Այգեկի գյուղապետ Վարուժան Աբրահամյանը հաստատել է, որ առավոտյան ԱԱՀ աշխատակիցները Շմայիսի եղբայրներին տարել են, սակայն այլ մանրամասներից տեղյակ չէր, թե ինչ քրեական գործի շրջանակում են նրանք տարվել ԱԱՀ և ինչ կարգավիճակով դեռ պարզ չէ։ Հիշեցնենք, որ սույն թվականի հունիսին ԱԱՀ-ն Շմայիսի բնակարան էր այցելել և խուզարկություն իրականացրել, ինչից հետո Շմայիսը հրավիրվել էր ԱԱՀ և հարցաքննվել, զենքու զինամթերքը կամովին հանձնելու հիմքով նա ազատ էր արձակվել։ Այսօր ազգային ժողովում կրքերը թեժ էին լի ամպագորգոր ելույթներով և անեկդոտներով։ Ապարանցու մասին վերջին անեկդոտը ըստ Սասու Միքայելյանի ձեզ ենք ներկայացնում։ Ազգային ժողովի ելքխմբակցության պատգամավոր Սասուն Միքայելյանը ելույթ է ունեցել ներկայացնելով ընտրական նոր օրենսգրքի առավելությունները։ Նրա խոսքով ընտրությունները հապճեպանելը հանրային պահանջ է։ Երկրում իրավիճակ է փոխվել։ Եկեք ամեն մեկս մեր քաղաքացիական պարտականությունը կատարենք։ Մենք մեր ժողովրդին հանում ենք իրար դեմ, ներքաղաքական իրավիճակն էլ է հանգստանալու, կուսակցություններից են ձևավորվելու։ Նախկին իշխանության մոտ ուրիշ մթնոլորտ է ձևավորվել, որովհետև նախկինում միշտ կեղծել են ընտրությունները։ Պարոն Աշոտյանը ճիշտ հետաքրքիր բան ասաց։ Պարոն Աշոտյանը ճիշտ է, որովհետև միշտ ընտրությունները կեղծել են, հաղթել են ու արդյունքները տոնել են։ Պարոն Աշոտյանը մի հետաքրքիր բան ասաց, ասում է. Սա տոնական օրենքի փոփոխություն չի, տոների հետ կապված, սա ընտրական օրենսգիրք է, ոչ դալիճում չի։ Պարոն Աշոտյան ճիշտ ասա, որովհետև իրանք բոլոր ժամանակներում ընտրությունները կերծել են և տոնական տրամադրություն ձևավորված և տուն են արել։ Բայց դրան էս հայտնի անեկդոտ կա, այս վերջերս շրջանառումը, ապարանց մեկն ասում է, գիտեք, ապարանցի վերջի անեկդոտ լսերեք, ասում է, խել անեկդոտ չի լինելու։ Հիմա այսօրենք են հետագային փոփոխություն կլնի հաջորդ գումարման նստաշրջանում, ժողովուրդ ջան։ Եվ եթե երկու տարբերակ կա, նախ եւ ասեմ, որ դա հանրության պահանջա, շուտափույթ մենք չենք ուզում, չգիտեմ ջան, եթե կառավարությունը խելոք լիներ, կբերեր այս երկու օրենքը փոփոխված տարբերակը եւ ին։ Կասեր կառավարությունը կողմա 5 տարբերակին, դուք կասեք չէ պետք փոփոխվի անպայման։ Ընտրական օրենսգրքի նախագծի քվեարկությունը տապալվեց։ ՀՀԿ-ն, ինչպես խոստացել էր, կողմ չքվեարկեց նախագծին։ Ընտրական օրենսգրքում կառավարության առաջարկած փոփոխությունների նախագիծն այսօր հոկտեմբերի 22-ին չընդունվեց խորհրդարանում։ Նախագծի ընդունումը տապալվեց 54 կողմ 3 դեմ ձայներով։ Բանն այն է, որ որպես համանդրական օրենք ընտրական օրենսգիրքը փոփոխությունների կարող է ենթարկվել պատգամավորների թվի առնվազն 2/3 ձայներով։ Այսինքն ազգային ժողովի 63 պատգամավոր պետք է կողմ քվեարկեր նախագծին։ Ի դեպ, նիստին գրանցվել էր 69 պատգամավոր, որոնցից 12-ը փաստորեն քվեարկությանը չմասնակցեցին։ Նշենք, որ մինչ այդ ելքխմբակցության ղեկավար Լենա Նազարյանը ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանի քվեարկության մասին հայտարարությունից հետո 20 րոպե ընդմիջում պահանջեց, այսպիսով քվեարկությունը հետաձգելով եւս 20 րոպեով։ Ընդմիջում պահանջելու պատճառը թերևս դալիճում ներկա պատգամավորների ակնհայտ անբավարար թիվներ։ Հիշեցնենք, մինչ այդ ՀՀԿ-ն հայտարարել էր, որ կողմ չի քվեարկելու նախագծին։ Ազգային ժողովի փոխնախագահ Արփինե Հովանիսյանն էլ չեր բացառել, որ խմբակցության դիրքորոշումը կարտայտվի ոչ միայն դեմ քվեարկելով, այլև քվեարկությանը չմասնակցելով։ Մյուս 3 խմբակցությունները՝ ԵԼՔ և Ծառուկյան Դաշինքներն ու Հոյդան, հայտարարել էին, որ կողմ են նախագծին։ Խորհրդարանում ուժերի դասավորությունն այս պահին հետևյալ տեսքն ունի. ԲՀԿ-ն ունի 31 մանդատ, ԵԼՔ-ը 9, Հոյդան 7, ՀՀԿ-ից առանձնացած պատգամավորները 18-ն են։ Միասին դա հավասար է 65 ձայնի։ Աջղեկ ունեցողները բողոքում են, բայց ապարդյուն։ Այսօր ազգային ժողովի մոտ բողոքի ակցիային իրականացնում ղեկը աջ նախաձեռնության անդամները։ Նրանց պահանջը անփոփոխ է՝ վերացնել աջղեկով մեքենաների ներմուծման արգելքը։ 150-ից ավելի մեքենաներ արդեն հատել են վրացական սահման և դրանք այլևս հնարավոր չէ հետ տանել Վրաստան ու վաճառել։ Նախաձեռնության անդամները նշել են, որ խնդրի լուծման տարբերակներ ունեն, բայց իշխանությունները պետք է բանակցությունների սեղանի շուրջ նստեն։ Նախաձեռնության անդամներին մոտեցել է տրանսպորտի և կապի նախարարի պաշտոնակատար Հակոբ Արշակյանը, ով նշել է, որ հարցի լուծումը տվողը ինքը չէ, օրենքն արգելում է աջղեկով մեքենաների ներգրումը։ Նրա խոսքով լուծման միակ տարբերակը ազգային ժողովի կողմից օրենքում փոփոխություններ կատարելն է,
ինչը ժամանակատար է։ Ես ձեզ ասում եմ, եթե դուք ներմուծում էիք, կարող էիք նայել, միատել, երկրորդ անգամ նայել։ Նայել եմ, պետական մարմինը մաքսակտունը։ Պետական մարմինը մաքսակտունը փաստաբանում, ես չեմ արդարացնում որևէ մեկին, պետք է այնպես լիներ, որ մարդիկ իմանային։ Պետք է այնպես լիներ, որ իմանային։ Հիմա ես ձեզ ասում եմ, օրենքով ընդհանրակարգ եղել է 10 օր առաջ հրապարակել են, հրապարակային էլ ընդունել են, քվեարկել են, ընդունել են, ԲՀԿ-ն էլ ամբողջ ծաստով դեմ է քվեարկել, ելքնել հետը։ Երկու ֆրակցիա դեմ են քվեարկի օրենքին։ Օրենքն այս պահին արգելում է աջղեկով մեքենաների ներկրումը, կառավարությունը չի կարող օրենքը չեղարկել։ Ազգային ժողովը պետք է փոփոխություններ մցնի օրենքում, բայց հիմա որևէ ընդհանրակարգ չկա։ Եղել է օրենք, որն արգելել է եւ ներմուծել է եւ շահագործել է եւ վաճառքանել է ընդ որում եւ գոյություն ունեցող եւ նոր մեքենաների։ Այս օրենքը լուրջ հակազդեցություն է ունեցել եւ ես ինքս ասել եմ, որ պետք չէ աջղեկով մեքենաների շահագործումն արգելել եւ արգելել, որ նա վաճառի։ Հանվել են այս դրույթները, միայն մի դրույթ է մնացել, որն արգելել է այս մեքենաների ներմուծումը։ Այո, սկզբնական շրջանում եղել է նաեւ հոկտեմբերի 1 եզրույթը։ Ես շատ եմ ուզում, որ ձեր խնդիրը լուծվի։ Երկրորդ, ես ասում եմ այն, ինչը կա։ Ես չեմ ասում այս որոշման հետ համաձայն եմ, նրա ոչ։ Եղել է գրած հոկտեմբերի 1, հետո դա հանվել է, բայց ժամանակավոր արգելքը ձեզ մոտ հարցեր չի առաջացրել, ասել է նախարարի պաշտոնակատարը։ Հիշեցնենք, որ 2010 թվականի հունվարի 18-ին կառավարության որոշմամբ արգելվեց աջղեկով մեքենաների ներմուծումը։ Սկզբում հայտարարվել էր, որ այս օրենքն ընդունվել է ժամանակավոր, մինչև հոկտեմբերի 1-ը, եւ վարորդներն արդեն գնել էին մեքենաներ, որ հոկտեմբերի 1-ից հետո արդեն աջղեկով մեքենաները ներկրեին Հայաստան։ Սևանի ճանապարհին տեղի ունեցած բողոքի ակցիայի ժամանակ ուշագրավ դեպք է տեղի ունեցել, որը համացանցում դրական քննարկումների եւ ոգեւորված գրառումների առիթ է տվել։ Երբ ճանապարհը փակած քաղաքացիական հագուստով ոստիկաններից մեկը ծխախոտի մնացորդը գցել է գետնին, տրանսպորտի կապի եւ տեղեկատվական տեխնոլոգիաների նորանշանակ նախարար Հակոբ Արշակյանը դիտողություն է արել, ասելով, որ վերցնի գցածը, մանրամասները տեսանյութում։ Հոկտեմբերի 23-ին Իջևանի տարածաշրջանի Ազատամուտ գյուղեր ժամանել պետական վերահսկողական ծառայության պետ Դավիթ Սանասարյանը։ Ազատամուտում կայացած հանրահավաքը Facebook-ում ուղիղ եթերով տարածվում էր։ Հանրահավաքում Դավիթ Սանասարյանը հայտարարել էր, որ ինքը Ազատամուտ համայնքի ղեկավար Ժորա Մարտիրոսյանին հրաժարական տալու պահանջ չի ներկայացնի։ Նա Ազատամուտի ծնողներին հորդորել էր, որ նրանց երեխաները դասադուլ չանեն, բնականոն կրթություն ստանան։ Ժամը 21:13-ին առավոտ GTM զանգահարել է Ժորա Մարտիրոսյանը եւ խնդրել գրել, որ Դավիթ Սանասարյանը եւ նրա հետ եկած իր ղեկավարած ծառայության 3 աշխատակիցներին են ճնշել են։ Համայնքի ղեկավարի պաշտոնից հրաժարվելու պահանջ են ներկայացրել սպառնացել ազատազրկմամբ։ Ժորա Մարտիրոսյանը առավոտ GTM-ին ասել է. Ես գիրովական էի, եկա, սպասել էին, ինձ տարան իմ կաբինետ, ժողովուրդը լիքա այնտեղ, սկսեցին զրուցել, Սանասարյանն ասաց, իրավիճակը շատ է սրված, լարված, բա ոնց անենք, որ իրավիճակը լավանա, ասի ես հրաժարական չեմ տալու, բա որ չես տալիս, թերություններ կունենաս, քեզ կնեղացնեն, երկու շաբթի օրը ուղարկում եմ այդտեղ, որ գան ստուգեն, ասացի ուղարկեք, թող գան ստուգեն, դրանից հետո ինքը հեռացավ, այն 3 հոգին ասացին, էլ Սանասարյանին չես տեսնելու, քանի որ բանը բանին չի տվել անցել, այդ գործը կատարի հրաժարական տուր։ Այդ աշխատողներից մեկի ազգանունը Վանյան է, մյուսներինը չգիտեմ։ Ասացին, քանի շուտ է այդ բանն արա, թե չէ գործ տենք սարքիլ, քութորնել են նստելու, քուտղեն էլ դու էլ։ Ասացի, դե կանգալները բերեք դրեք, ես հրաժարվում եմ։ Ուրեմն բեսպրիձել է, թե բռնապետություն։ Հիշեցնենք, որ Ազատամուտի համայնքապետին մեղադրանք է առաջադրվել։ Սերժ Սարգսյանը եւ Ռոբերտ Քոչարյանը չեն հանդիպել։ Այս տեղեկատվությունը կտրականապես հերքել են թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի գրասենյակներին մոտ կանգնած մարդիկ։ Օրեր առաջ լրատվամիջոցներից մեկը գրել էր, թե երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը սկսել է ակտիվ շփումները հանրապետականների եւ երրորդ նախագահ Սերժ Սարգսյանի հետ։ Ավելին գրել էին, թե ըստ շրջանառվող լուրերի, Ռոբերտ Քոչարյանը վերջերս տեղի ունեցած հանրապետականների գերագույն մարմնի նիստերից մեկի օրը եղել է այդ կուսակցության գրասենյակում։ Այս տեղեկատվությունը կտրականապես հերքել են թե Սերժ Սարգսյանի, թե Ռոբերտ Քոչարյանի գրասենյակներին մոտ կանգնած մարդիկ։ Հրապարակը գրել է համաներման ակտի նախագիծը, որին կալանավայրերում սրտատրոպ սպասում են հեղափոխության առաջին օրից, առայժմ հրապարակման ենթակա չէ, թե կառավարությունում, թե ազգային ժողովում այն քննարկվում է գաղտնի ռեժիմով։ Այնուամենայնիվ որոշ տեղեկություններ հաջողվում է ստանալ գործընթացին մոտ կանգնած անձանցից։ Համաներման ակտի մեջ այս անգամ նշված են լինելու ոչ միայն քրեական օրենսգրքի հոդվածներ եւ ազատազրկման ժամկետներ, որոնց շրջանակում որոշվել է, թե ում վրա է այն տարածվում, այլև կոնկրետ քրեական գործեր։
Արդեն գրվել է, որ համաներվողների թվում են Շանթ Հարությունյանը և ՊՊՑ գունդը գրաված խմբի անդամները։ Հավաստի աղբյուրը տեղեկացնում է, որ որոշման նախագծի մեջ առանձին տողով նշված է, որ համաներումը չի տարածվում Զիբիլիքսի գործի վրա։ Հիշեցնենք, որ անցյալ տարի Երևանի ավականու ընտրությունների քարոշչության վերջին օրը ելքդաշինքի անդամները նախկին քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախընտրական շտաբի մոտակայքի աղբամանից մոտ 30 էջանոց մի փաստաթուղթ էին պեղել, որում նշված են եղել հանրապետականի համար փող բաժանող պաշտոնյաների, այդ թվում ոստիկանների անուն ազգանունները, ձայների քանակը, որոնք նրանք պարտավորվել էին բերել։ 2017-ի հուլիսին Զիբիլիքսի գործը կարճվել էր հանցակազմի բացակայության հիմքով, իսկ հեղափոխությունից հետո քնչական ծառայությունը կրկին վերսկսեց գործի վարույթը։ Այսպիսով Փաշինյանը և արդարադատության նախարարը չեն կարողանում համաներել Զիբիլիքսի գործող անձանց, նրանք պատասխանատվություն են կրելու, ինչպես դասականն է ասել, օրենքի տարրին համապատասխան։ Կարելի է եզրակացնել, որ նիկոլականները սուբյեկտիվ մոտեցում ունեն այս գործի վերաբերյալ, կամ ափսոսում են ջանքերը, որոնց շնորհիվ թանկարժեք հանածոն դուրս բերվեց աղբամանից, և հանրապետականների կատարած ընտրական հանցագործությունների առարկայական ապացույց ձեռք բերվեց, կամ էլ հիշաչար են, չեն կարողանում ներել քաղաքական մրցակիցներին, որոնք Երևանի ավականու նախորդ ընտրություններում անազնիվ միջոցներով խլեցին քաղաքական հաղթանակը ելքդաշինքից։ Այսպիսին էր այսօրվա անցուդարձը, դիտեք մեզ ամենօր Էպիկենտրոնի թողարկումից անմիջապես հետո, կներկայացնենք մամուլի ուշագրավ հրապարակումներն ու կքննարկենք սոցիալական ցանցերի ամենահետաքրքիր գրառումները։ Ես Արեգ Գրիգրեմ։